Հայը և հայը Ուշ գիշերով Ռուսաստանի Ռոստով քաղաքում մի գարեջրատան մոտով անցնում էի, երբ սպիտակ վերնազգեստով մի սպասավորի տեսա, որն անպայման հայ էր, և ուրեմն մոտեցա հարցրի. «Իմալես, տնավեր, իմալես»։ Չգիտեմ ինչից հասկացա, որ հայ է, բայց հասկացա։ Պատճառը միայն թուղ դեմքը չէր, ոչ էլ բարձր ու ծուռ քիթը, ոչ էլ թանձր ու խիտ գանգուրն ու խորադիր աչքերը։ Բարձր ու ծուռ քիթ, խորադիր աչք, խիտ գանգուրներ շատերն ունեն, բայց հայ չեն։ Մեր ցեղը զարմանալի մի ցեղ է, և ես ճամփա եմ ընկել Հայաստանը գտնելու։ Ցավում եմ, ձեզ տխրեցնելու եմ, պարոնայք, բայց պիտի ասեմ, որ Հայաստան չկա։ Փոքր Ասիայում կա մի փոքր հողակտոր, այնտեղ հովիտներ են, լեռներ, լճեր ու քաղաքներ են։ Աշխարի ուրիշ վայրերից պակաս չեն, բայց Հայաստանն այդ չէ, պարոնայք։ Ես կսկիցով եմ ասում, բայց չկա Հայաստան, պարոնայք։ Կան միայն մարդիկ, որ այս աշխարում ապրում են որպես իրենց երկրում։ Եվ Ամերիկա էլ չկա, պարոնայք։ Անգլիա էլ չկա, Ֆրանսիա էլ չկա, Իտալիա էլ չկա։ Միայն մարդկանց երկիրը կա, պարոնայք։ Ոտք դրի, ուրեմն գարեջրատուն, բարև տալու ինձ նման մեկին, օտար աշխարի մեջ մի օտարականի։ «Վայ»։ Ասավ զարմանքի այն շեշտով, որ մեր լեզուն ու խոսքը համակ ուրախություն է դարձնում։ «Դու»։ Եվ այդ «դու»-ն ճիշտ ես էի, իմ հագուստը, կոշիկները, իմ գլխարկը ու թերևս իմ դեմքի ամբողջ Ամերիկան։ «Ինչպես հոսին կար»։ «Գաղտուկ», ասացի խանդաղատանքով։ «Կքալեի»։ «Որն է քու քաղաքդ, ուր ծնացես»։ Հայերեն ասում է, «Որտեղ ես աշխարհ եկել»։ «Մուշ», ասաց։ «Ուր կերթաս»։ «Հոս ինչ կնես, դու ամերիկացի ես, քու հագուստդ ամերիկացու է»։ «Մուշ»։ «Ես սիրում եմ այդ քաղաքը»։ «Ես կարող եմ սիրել որևէ վայր, որը երբեք չեմ տեսել, վայր, որ այլևս գոյություն չունի, որի բնակիչները սպանված են»։ «Մուշ»։ «Քաղաք է, ուր հայրս իր երիտասարդությանը եղել է»։ «Տեր Աստված, ինչ լավ էր մշեցի այդ թուխ հային հանդիպելը»։ «Դուք անգամ չեք պատկերացնի, որքան լավ է հայի համար հանդիպումը մի ուրիշ հայի աշխարի կորած մոլորած մի անկյունում, այն էլ գարեջրատանը, մի տեղ, ուր մարդիկ խմում են»։ «Մեզ ինչ, թե գարեջուրն անհամ է, և մեզ ինչ անգամ բռնապետությունները»։ «Դրանք այդպես են ու այդպես էլ պիտի լինեն»։ «Աշխարում կան բաներ, որ փոխելն անկարելի է»։ «Վայ»։ Ասավ կամաց ու մեղմ ուրախությամբ։ «Ու լեզունք խոսիս, չես մորցած»։ Ու երկու գավաթ տեղական անհամ գարեջուր բերեց։ Եվ հայոց մեր շարժուձևը, որ այնքան բան է ասում, ծնկներին խփելն ու պայթյուն ծիծաղը, և կյանքի ու մեծ-մեծ գաղափարների ծաղրը, և հայերեն բառը, նայվածքը, ժպիտը, և այս ամենի միջից զարմանալի հառնումը ցեղի, ուշացած, բայց դարձյալ զորավոր, թեև տարիներ են թավալվել, թեև քաղաքները կործանվել, հայրերը, եղբայրներն ու զավակները սպանվել, վայրերը մոռացվել, երազները փշրվել և հոգիները ոխից սևացել են։ Կուզենայի աշխարհիս երեսին տեսնել այն ուժը, որ խաթարել կարենար այդ ցեղը։ Հպարտ մարդկանց այս ցեղը, որի պատմությունը պատմված, բոլոր կռիվները մղված ու տանուլ են տրված, որի շինությունները խորտակված, գրքերը չընթերցված ու երգերը լրաց են։ «Փորձեք կործանել այս ցեղը»։ Ասացեք, դարձյալ 1915 է, ու աշխարի աչքը պատերազմի ծխով բռնված։ «Կործանեցեք Հայաստանը»։ «Տեսեք կկարողանաք»։ «Իրենց տներից քշեցեք անապատ»։ «Մի մոռացեք ձեռքներից խլել ճամփի հացն ու ջրի վերջին ումպը»։ «Կրակի տվեք իրենց ու իրենց աստծու տները»։ «Տեսեք, նրանք դարձյալ պիտի չապրեն»։ «Տեսեք, ցեղը դարձյալ պիտի չհառնի»։ Երբ նրանցից երկուսը 20 տարի հետո հանդիպեն ու ծիծաղեն իրենց մայրերի լեզվով։ «Ջանացեք»։ «Տեսեք, կարողանաք պիտի շունշանորթիներ նրանց արգելել, որ չծաղրեն ձեր մեծ-մեծ գաղափարները, որ աշխարում երկու հայ չխոսեն իրար հետ»։
Փորձեք ջնջել նրանց։